Aprilie 9-ը ժամը 21:55-ին ոստիկանության կոտայքի բաժնի նահազանգ ստացվեց։ Աբովյան քաղաքի 3-րդ միկրոշրջան թաղամասի 7-րդ շենքում վիճում ու իրար էին քաշքշում հարևանները։ Դեպքի վեր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ ոչ թե շարքային վիճաբանություն էր, այլ կողոպուտի հետևանք։ Շենքի 4-րդ հարկի բնակիչներից մեկը մոտ 1 ժամ առաջ աշխատանքից վերադառնալով սովորականի պես բարձրացել էր 4-րդ հարկ, բայց տուն մտնել չէր հասցրել։ Իրենց սանդղահարթակում վերելակի մուտքի մոտ նրան սպասող կար հարևաններ, որը մի քանի ժամ դարանելուց հետո ի վերջո տեսել էր Զոհին և առան ժամանակ կորցնելու վրա էր հասել։ Բաժան եկավեցի, հետևից բռնեց։ Բան արի, թե քո ասի, արես ինչ ես անում, ոչ նեմ ցած ես ու մի կտոր հաց ուտեմ։ Ասի մարա, ես հոգնած մարդ եմ, թող ռազմ քաշի գնա։ Իր առաջարկը մերժելուց ոման Վաչուն շատ էր զայրացել և հարմար առիթն օգտագործելով անցել բուն նպատակին։ Այսօր ես քաշես, վիճակը ստե պոկվես չեղես, հաստանք իրար շորել մորել քաշելով, այդ մոմենտը խպեց ձեր գրպանից, գումարը առով փախավ։ Գործն ավարտելուց հետո Վաչոն դուրս էր վազել շենքից ու փախել։ Ոման Վաչոն նույն շենքի բնակիչ նախկինում դատապարտված 43-ամյա Վաչագան Մելիքսեցյանն էր, որը ձեռնարկված օպերատիվ միջոցառումների շնորհիվ շուտով հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության կոտայքի բաժին։ Խուզարկությամբ Վաչագանի մոտից բացի ապշտակած 83,000 դրամից նաև դանակ հայտնաբերվեց։ Գողոնն արգրաված է, Վաչագան Մելիքսեցյանը ձերբակալված է։ Քննությունը վարում է ոստիկանության կոտայքի քնչական բաժանմունքը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 7-ից 11-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասված հասցնելու 28 դեպքից բացահայտվել է 26-ը, գողության 16 դեպքից 8-ը, իսկ քարտախության 10-ը, խուլիգանության 3, գողոպուտի և ավազակային հարձակման 1-ական դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասված հասցնելու և գողության 3-ական, գողոպուտի և ավազակային հարձակման 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրված վել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 1 մարդ զոհվել է, 25-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Մալայզիայի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1927 թվականին ծնված Արփենիկ Տերտերյանը։ Ապրիլի 1-ին նա դուրս է եկել տնից հակին ունենալով շականակագույն գլխաշոր, մանուշակագույն վերարկու մուգ կապույտ հողաթափեր։ Նրա մասին տեղեկությունները կարելի է հայտնել ոստիկանության Մալայզիայի կամ մոտակա բաժին։ Հետիոտնը ճանապարհային երթևեկության մասնակից է, նույնիսկ վարորդը մեքենայից իջնելով դառնում է հետիոտը։ Ու եթե ճանապարհային երթևեկությունն ավելի ավանդակ ու քաղաքակիր դարձնելու ճանապարհին վարորդների պարագայում որոշակի դրական տեղաշարժ ակնհայտ է, ապա հետիոտների հարցում ցավոք դեռ անելիք շատ կա։ Զարմանալին այն է, որ հետիոտն դառնալիս նույնիսկ կարկապա վարորդների մի ստվար մասն անտեսում է ճանապարհային երթևեկության կանոնները։ Ճանապարհային ոստիկանությունը զգուշացնում է, որ կարգապա դառնալու հերթը հետիոտներինն է, և եթե ոմանք գիտակցությամբ չեն հասնում կարգապահության, ուրեմն նրանց նկատմամբ պետք է կիրառել վարչական ազդման միջոցներ։ Վերջին շրջանում ճանապարհային ոստիկանության աշխատակիցները մայրաքաղաքում իրականացրել են հատուկ միջոցառումներ կարկազանց հետիոտներին կարգի հրավիրելու նպատակով։ 2 օրվա ընթացքում կազմվել է երթևեկության կանոնների խախտման 148 արձանագրություն։ Ոստիկանությունը հույս է հայտնում, որ այս հարցում ստիպված չի լինի դիմել ավելի կտրուկ և ընդգրկուն միջոցների, որ քաղաքացիների իրավագիտակցությունը իզորու է ընկալելու հարցի կարևորությունը երթևեկության անվտանգության առումով։ Միայն հավելենք, որ միջոցառումները շարունակվելու են։ Նորմալ անցում կա, գետնանցումով ինչի՞ չեք ասում, անցեք գետնանցումով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը դիմում է ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքում տուգանային հրապարակ 5 և ավելի տարի մնացած տրանսպորտային միջոցների տերերին անձահաստատող փաստաթղթերով և մեքենաների տեխնիկական անձնագրով ներկայանալ ճանապարհային ոստիկանություն Երևան Թայերովի 14 հասցեով ավտոմեքենաները հետ ստանալու համար, այլապես ճանապարհային ոստիկանությունը օրենքով սահմանված կարգով կդիմի դատարան դրանք դիրազուրկ ճանաչելու պահանջով։ Վերոնշյալ գործընթացը կատարվում է անվճար։ Տեղեկատու հեռախոսներ 010-56-32-94, 077-56-32-94։ Եթե ընտրողը հաշվառված չէ Հայաստանի Հանրապետությունում, ապա նա կարող է մինչև ապրիլի 29-ը դիմում ներկայացնել գտնվելու վայրի անձնագրային ծառայություն ընտրողների լրացուցիչ ցուցակում ընդգրկվելու մասին, նշելով քվեարկության օրը Հայաստանի Հանրապետությունում գտնվելու վայրի հասցեն։ Ոստիկանությունը դիմումը ստանալուց հետո 3 օրվա ընթացքում ընտրողին ընդգրկում է քվեարկության օրը Հանրապետությունում գտնվելու վայրի մոտակա ընտրական տեղամասի ընտրողների լրացուցիչ ցուցակում և այդ մասին նրան տրամադրում տեղեկանք։ Հիշեք, որ տվյալ դեպքում ընտրողը կարող է մասնակցել միայն համամասնական ընտրակարգով ընտրություններին։ Իրականացրեք ձեր ընտրական իրավունքը։